Սիրելի ռադիոընկերներ, ովքեր նոր են միանում մեզ, կրկին հիշեցնենք, որ Արցախի հանրային ռադիոյի ուղիղ եթերում բարի լույս առավոտյան ժամանցային ծրագիրն է։ Ողջունում ենք բոլորին, ովքեր մեզ հետ էին այս մի ժամվա ընթացքում, և ողջունում ենք նրանց, ովքեր նոր են միանում մեզ։ Սկսում է մեր այս հաղորդման երկրորդ կեսը, և ըստ ավանդույթի մենք մեր հաղորդման երկրորդ կեսը սկսում ենք հենց հարցազրույցից, ունենալով թեմատիկ հյուրեր։ Եվ այսօր էլ բացառություն չէ, սիրելի ռադիոընկերներ, այսօր մեզ հյուր ընկալել է Արցախի հանրային ռադիոյի Բարելույս Արցախ ծրագրի շրջանակներում մեյքափ արտիստ, Instagram-ում իր Instagram-յան էջով բավականին մեծ համբավ ունեցող, ոչ միայն Արցախ աշխարհում, այլև Հայաստան աշխարհում, Ինա Աբրահամյանը։ Ողջունում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ, շնորհակալություն։ Այո։ Խոսենք երևի թե ինչպես է սկսում ձեր առավոտը, հաշվի առնելով, որ մեյքափ արտիստների կամ եղունգների մասնագետների առավոտները մի քիչ տարբերվում են մեր առավոտներից և կարող են չափազանց շուտ վաղ սկսվել։ Այո, կա նման բան, հիմնականում 6-ից պիտի արդեն արթուններ, որովհետև հարսիկներին հենց այդ ժամին են ընթանում, բայց ինձ համար տենց ինչ-որ ժամ չկա, ես կարող եմ անգամ առավոտ 4-ին արթնանալ, եթե դա անհրաժեշտ է, դրա համար, բայց ես արդեն սովորել եմ այդ գրաֆիկին, իմ համար շատ հեշտ է։ Այո, իհարկե, աշխատանքային տարբեր մարդիկ ունեն տարբեր ռեժիմներ, իհարկե պատահական չէ, որ նաև մենք հրավիրել ենք ձեզ որպես մեր հյուր, քանի որ բացի հիմնական պատճառից մենք նաև այսօրվա մեր հարցազրույցով ցանկանում ենք ցույց տալ ոչ միայն մեզ, մեր հայրենակիցներին, այլ նաև համայն աշխարհին, որ անկախ նրանից, թե մենք ինչ կարգավիճակում կգտնվենք, Արցախ աշխարհը ինչ իրավիճակում կգտնվի, Արցախցու կամքը և եռանդն ու ձգտումը դեպի տաղանդ և ինչ-որ բան ստեղծել, արարել և ինչ-որ բանի հասնելը, դա անկոտրուն է։ Ինչը նաև հավաստում է նրա մասին, որ Արցախ աշխարհում կյանքը եռում է, շարունակում է բնականոն ունով ընթանալ և մարդիկ ընդհանրապես ջանք չեն խնայում, որպեսզի հասնեն իրենց նպատակներին։ Եվ մեր ասասների վառ օրինակը հենց դուք եք, Ինա, որ գտնվելով Արցախ աշխարհում, քիչ անց արդեն կասենք, թե ինչ հաջողությունների եք հասել։ Նախ եկեք խոսենք նրանից, ինձ թվում է ես պետք է լռեի, որպեսզի դուք խոսեիք արդեն մեյքափից եւ ամենից, բայց նախ մի հարց տամ, որ հայտների օր կլինի քեզ համար այսօր։ Այո, ես ավելի շատ կլսեմ այդ մեյքափ, սպար, մանիկյուր եւ այլն, ես կխոսենք այդ ամենից, բայց նախ մի հարց տամ, ինչպես առաջացավ սերն ու ձգտումը դեպի այդ մեյքափ կուլտուրան, հա, մշակույթը, այսպես ասած։ Շատ պատահական, իրականում կյանքում չէի մտածի, որ կարող անենց օրգա, որ ես մեյքափով զբաղվեմ։ Ինձ հիմնականում կանչում էին մոդել, տարբեր մեյքափ արտիստներ, ու տենց գնալով հասկանում եմ, որ ձգտում ունեմ ոչ միայն նստել այնտեղ, որ ինձ մեյքափ անել, այլ մտածել ոնց հագնվել, ինչպես ուրիշ ինչ-որ հետաքրքիր աքսեսուար հետը դնել, որ այդ ամեն ինչը նայվի, ու հասկանում եմ, որ ինձ այդ ամեն ինչը արդեն սկսում է դուր գալ, տենց կմանց-կմանց գնաց։ Ու իրականում ես ֆինանսիստ եմ, բայց հասկանում եմ, որ ոչ մի կերպ չեմ ուզում գնամ բանկում աշխատել, ու երևի այդ մեյքափը հա ինձ սենց օգնեց վստակի բանկ չգնալ։ Ահա, այսինքն մասնագիտականը ձեզ, այո, փրկեց, այսպես ասած, սև ու սպիտակ օրերից, այո։ Ընդհանրապես մեյքափ արտիստների մոտ զարգացած է կրեատիվությունը և այսպես ասած արվեստի մոտ լինելու կողմը։ Իսկ եթե փորձենք համեմատել նախկինում, թե դպրոցական տարիներից, թե արդեն ուսանողության տարիներից, արդյոք ձգտումը կար մինչև մեյքափ արտիստների մոտ մոդել գնալու որպես։ Ոչ, ընդհանրապես ոչ, ընդհանուր ստեղծագործելու այդ սերը միշտ էլ կար, բայց հենց մեյքափի ուղղությամբ չէ։ Ընդհանուր ստեղծագործելու, կարևոր ընդհանուր ստեղծագործելու նկատմամբ սերը կա։ Հա։ Եվ այդ ամենը հենց հիմք է հանդիսանում նրան, որ երբ մարդ հայտնվում է ստեղծագործական մթնոլորտում, այդ ասպարեզում, դուրը բացվում է,
Ասեմ, որ բավականին մեծ հետաքրքրություն կար եւ ոչ միայն ընդհանուր արմամբ վերցրած մեյքափի հանդեպ, այլ նաեւ հենց կոնկրետ Ինայի գործերի հանդեպ բավականին մեծ հետաքրքրություն կա, բավականին մեծ աժիոտաժ էր մասնավորապես Instagram-յան էջում, որովհետեւ մենք պարզեցինք, որ մարդիկ տեղյակ են, տեղեկացված են եւ քաչ հայտնի է մարդկանց, թե ինչով եք դուք զբաղվում։ Եվ այսպես դուք կար մի մրցույթ, չէ՞, Instagram-ում, մասնավորապես կա հայտնի մեյքափ արտիստ Ռուսաստանում, հայազգի Գոհար Ավետիսյանն է իհարկե, ով վերջերս մրցույթ հայտարարեց։ Ավետ, այս դեպքում սա մրցույթ չէ, ինչպես Grammy-ին երաժշտական աշխարհում, ինչպես Oscar-ը ֆիլմարվեստում, հենց Գոհար Ավետիսյանի մեյքափ մրցույթն էլ նույն կշիռը ունի իրականում, հաշվի առնելով Գոհար Ավետիսյանի։ Դե տեսնում եք, ես ասում եմ, դուք աղջիկներդ մի քիչ այլ ձև եք նայում այդ ամեն ինչին։ Եվ հենց այդտեղ դուք դարձաք հաղթողը այդ ամենի, չէ՞, եթե չենք սխալվում։ Ինչպես ստացվեց, որ դուք որոշեցիք մասնակցել եւ վերջի վերջո հասակ։ Ես առաջի անգամ չէ, որ մասնակցում եմ, ինքը ամեն տարի այդ մարաթոնը հայտարարում է, ու մեծ հնարավորություն է քո մասին ներգրավել աշխարհին, որովհետև ինքը ունի մեծ աուդիտորիա, ու միշտ առաջնորդում է մարդկանց, որ նրանք էլ ունենան այդ շանսը բարձրանալու։ Ու տենց միշտ երևի երրորդ անգամ է, որ մասնակցում եմ, որից մեկը շատ թեթև էր, որովհետև իր դասերի շրջանակում էր։ Երկրորդի ժամանակ էլ էր, արցախցիներին շատ օգնում էին նույն ձև բարձրանալու, որ ինձ տեսնեն, բայց չընտրեց այդ ժամանակ, ես հիշում եմ, բոլորը ասում են խի չընտրեց, բայց ես հասկանում էի խի, որովհետև ես նոր էի դեր սկսել այդ մեյքափով զբաղվելը, ու աշխատանքները այդ նե այնքան մաքուր չէին, ինչքան պետք էր։ Այսինքն հայրենասիրությունը մի կողմ, անաչառության ֆակտորը կար։ Ահա, ես հասկանում եմ, ու անգամ այս անգամ մասնակցելուց ես չէի սպասում հաղթանակի, ես ասում էի, որ չեմ սպասում, ուղղակի այդ բարձր ակտիվությունը, այդ շանսը անգամ արցախցիների մոտ քո անունը բարձրաձայնելու, որ իրանք քեզ իմանան։ Բայց նենց ստացվեց, որ հաղթել եմ, չգիտեմ։ Հիմա այո, բախտի մեր մամ թե պատահմամբ։ Չէ, դե բոլորս էլ տեսել են գործերը, այո, գործերը տեսել են։ Ջանք է գործադրել, հենց այնպես չստացվեց երևի թե։ Իրականում ասեմ, իմ վրա ասեմ, ես տեսել եմ սկզբից Ինայի գործերը, այսինքն հետո նոր արդեն հետաքրքրվելով անցել եմ Գոհար Ավետիսյանի Instagram-յան էջին եւ տեսել, որ իրականում բավականին, ինչպես առաջին անգամ խոսեցի Գոհար Ավետիսյանի մասին, ես մտածեցի, ավե Չես ճանաչում։ Դե ճանաչել է, այո, իհարկե ճանաչում ենք, բայց ասեմ, թե ինչպես իրականում ճանաչեցի, եւ դա մի կողմից ավելի լավ է, քանի որ մենք ճանաչում ենք մեր տեղական կադրերին, այսպես ասած, հետո։ Այո, նրանց շնորհիվ արդեն այո, դա այդ իսկ պատճառով Գոհար Ավետիսյանը կարող է նույնպես հպարտանալ, որ Ինայի շնորհիվ նաեւ մենք սկսել ենք ճանաչել նաեւ Գոհարին։ Ինա ջան, սկսվեց մրցույթը դեկտեմբերի 8-ին։ Այո։ Եվ տևեց 5 օր։ Ահա։ 5 օրվա ընթացքում ինչով էիք զբաղված, ինչպես կազմակերպվեց, ինչ փուլերով էին մրցույթը եւ ընդհանրապես հերավար ոնց էիք մասնակցում մրցույթին։ Ինքը 5 օրվա ընթացքում ամեն օր 5 տարբեր կերպարա ներկայացնում իր Instagram-յան էջում, մոտավոր ժամը 12-ին տեղադրում է, ու մենք ունենք ուղիղ 24 ժամ միջև հաջորդ կերպարը տեղադրելը, որպեսզի այդ ամեն ինչը անենք, պատրաստենք, ներկայացնենք, որ ինքը արդեն ընթացքում որովհետև ընդրում է։ Ինքը տալիս է ժամանակ, 24 ժամ ժամանակ։ Դու պետք է 24 ժամում գտնես այդ ամենը, այդ կերպարը, պատրաստես, նկարես, հերթին պետք է մոդել գտնել, չէ՞, որովհետև նույն կերպարը ոչ բոլոր տեսակի դեմքերին կարող ես ազել։ Չէ, բոլոր կերպարները դու պիտի ինքդ քո վրա մշակես, այսինքն մոդել պետք չի գտնել, դու այդ ամենը քո վրա ես անում։ Ավելի դժվար է։ Ահա թե որտեղ է թաքնված գաղտնիքը այս մարաթոնի, այսպես ասած, ինքդ քեզ ադապտացնել հենց այդ կերպարներին, որ ավելի դժվար է, քան ուրիշին ադապտացնել իրականում։ Այո, այո, սիրելի ռադիոընկերներ, այժմ մենք մի փոքրիկ երաժշտական դաթար կվերցնենք, որից հետո կշարունակենք մեր հարցազրույցը մեյքափ արտիստ, մեր հարգելի, ինչպես Instagram-յան էջում է նշված, Illuminate Ինայի հետ։ Ես էլ ասեմ,
այսօր առավոտյան, քանի որ ես Instagram-ում չկամ, այսօր առավոտվային ծավետը ասում է Illuminate։ Այո, եւ մենք կիմանանք հաջորդիվ կիմանանք նաեւ թե ինչու հենց Illuminate։ Երաշտական դաթարայում վերցնենք, որից հետո կրկին կվերադառնանք։ Սիրելի ռադիո ընկերներ, մենք շարունակում ենք Բարի Լույս Արցախ առավոտյան ժամանցային ծրագիրը Արցախի հանրային ռադիոյի ուղիղ եթերում, եւ ինչպես դուք մեզ լսում եք եւ ինչպես դուք տեսնում եք նաեւ, մենք ունենք հյուր, ում հետ շատ հետաքրքիր հարցազրույց սկսեցինք, եւ մեր հյուրն է, հիշեցնեմ, որ Արցախում արցախաբնակ, մեր հայրենակից մեյքափ արտիստ Ինա Աբրահամյանն է։ Դե ինչ, Ինա, շարունակենք հարցազրույցը։ Դուք Instagram-յան էջում գրանցված եք որպես Illuminate by In, չէ՞։ Եթե չենք սխալվում, մեր գեղեցիկ սերի ներկայացուցիչները, ռադիոընկերները ավելի լավ գիտեն եւ ավելի լավ են ճանաչում ձեր գործունեության մասին։ Ինչու հենց Illuminate։ Իրական երկար ենք մտածել ինչ դնենք, ուզում ենք եւ սիրուն անուն լինի եւ չլինի sense make-up in ինձ համար դա շատ principle-ն էր, որ չլինի այնտեղ գրված make-up։ Ընտրեցինք Illuminate բառը, որը ես հասկանում եմ որպես ներքին փայլ։ Ահա, նույնիսկ այդպես։ Իսկ ինչպես է թարգմանվում Illuminate? Լուսավորել։ To illuminate, լուսավորել։ Հա, լուսավորել, ներքին փայլ, այսինքն կրեատիվությունը։ Հիմնական աղջիկները Եվրիկա հասկանան, չէ, որ մենք շպարվում ենք, սենց ինչ-որ վստահություն է գալիս մեր մոտ, ու հենց այդ նկարածը ինչպես ինձ նայեց, մենք շպարվում ենք։ Դե իհարկե, ժենսկայ սոլիդարնոս, չէ։ Այո, եւ ասեմ իմանաք, որ աղջիկները շպարվում են հենց իրենց համար, ոչ թե դիմացինի, դա էլ է մեծ խնդիր։ Այո, դուք մտածում եք, որ ձեզ համար ենք շպարում, չկա տենց բան։ Մենք շպարվում ենք, որ հենց մենք ներքինից փայլ ենք, ու հենց այդ ներքին փայլը by in ես տրամադրում եմ աղջիկներին։ Այդպես։ Ահա, այսինքն մենք որ թրաշ ենք պահում կամ ձեզ համար ենք պահում, բայց մենք մեզ համար չենք պահում իրականում։ Համար եք պահում։ Ահա, թե որտեղ է գտնվում մեր տարբերությունը։ Ավետ, ես անգամ տեսել եմ առական սերի ներկայացուցիչների, ովքեր իրար թրաշի կոմպլիմենտներ էին անում։ Դա հասկանալի է, դա ինքնա ինչպես կա կանացի սոլիդարություն, այնպես էլ կա տղամարդկանց մոտ, բայց ես չգիտեի, որ դուք ձեր համար եք այդ ամենը անում։ Իրականում կա այսպիսի տարածված պրակտիկա, որ աղջիկները թե այդ շորերի նկատմամբ սերը, մատնահարդարում, վարսահարդարում, դիմահարդարում, այդ ամեն ինչ նրանք անում են դիմացի աղջիկների համար, որպեսզի նախանձից վառեն։ Դա աշխարհայացքս փոխվեց։ Ես գիտեի, թե դուք ամեն ինչ անում եք, այդ ամենը անում եք, որպեսզի տղաներին ավելի հաճելի լինի, որ դուր գաք տղաներին, լավ հասկանալի է, մենք արդեն հաջորդիվ կիմանանք, թե ինչպես մտածենք եւ բայց եթե կատակմի կողմ, իհարկե շատ հաճելի է, որ նման որակի գործ է կատարվում Արցախում, կա նման որակի գոյություն ունեն Արցախ աշխարհում, նման որակյալ մեյքափ արտիստներ, այո։ Եվ շարունակենք հենց թեման։ Այո, շարունակենք Հարավետեսյանի մրցույթից։ Արդեն ներկայացրեցիք, որ ներկայացվեց 5 կերպար, 5 տարբեր օր, 24 ժամ ժամանակ տրվեց, որպեսզի տվյալ կերպարները կենքի չեք։ Իսկ կերպարները արդյոք թեմատիկորեն տարբերակված էին։ Այո, ինքը ընտրել է նոր տարվա թեման ու գնում էր տարբեր երկրներով, առաջինը Ինդիան էր, ու իր կերպարը հնդկա, ոնց են ասում, հնդկուհի, այո, ու խնդիրը նրա մեջ էր, որ ինքը հենց հակել է իրանց նացիոնալ զգեստը, որը այստեղ չես գտնի։ Ժամանակին պետք էր հնդկական ֆեստիվալներից արձել եմ այդ ընթացքում փոշմանել, որ չեմ գնել, գոնե մի հատ սարի այստեղից։ Բայց չհուսահատվեցինք, որոշեցինք ինքներս պատրաստել այդ սարին, ու եթե նայեք ընդհանուր կերպարը, այնտեղ ցանկացած մանրուկ կատարված էր ձեռքի աշխատանքեր, մենք ինքներս ենք կատարել այդ աշխատանքը։ Հայկական ավանդական սարի էր։ Այո, հայկական հնդկական ավանդական սարի։ Ինձ գրել են, որտեղից կարելի է գնել այդպիսի սարի, որտեղից եք գնել։ Ահա նաև նոր բիզնեսի առաջարկ։ Պատրաստել սարիներ եւ վաճառել։ Մեկ օրվա ընթացքում, այսինքն ավետ,
կարողացան ստեղծել սարի եւ կերպարը։ Շատ էի վախեցել հենց այդ կերպարի ժամանակ, որովհետեւ սենց մի հատ շատ բարակ բան սահման կար, հա, որ կարողա շատ տգեղ ստացվի այդ ամեն ինչը, իսկ կարողա իրականում շատ սիրուն լինի, բայց ոնց որ ստացվեց։ Դե իհարկե ստացվեց, արդյունքները դրա մասին է, չէ՞, խոսում։ Երկրորդ կերպարն ինչպիսին էր։ Երկրորդ կերպարը դրանից ավելի դժվար էր, որովհետև կանաչ մազեր էին դրված գլխին, դե Իրանը իհարկե պարիկ էր, որ այստեղ չես գտնի։ Արցախում ամեն ինչ դժվար է գտնելը։ Հա, առհասարակ կանաչ մազերը իհարկե դժվար է գտնել Արցախում։ Ու ընկա քաղաքը, փորձում է ինչ-որ պարիկ գտնեի։ Ճիշտ ասած, նո ստացվեց, բայց նենց շատ չի համապատասխան պարիկ էր, Իրանը ուղիղ մազեր էին, մերը սենց սախարը, հաջորդ, որ պիտի անենք, պիտի այդ մազերը կանաչ ներկենք, ու քաղաքում գոնե մի հատ տոնի, գոնե մի հատ ոչինչ չկա, որովհետև այդ գույնից ոչ մեկ չի օգտվում այստեղ, թվում է, թե ասեցի։ Ինչ են գարե, վերցրել ենք Пищевой краситель. Մենք հիմա սիրել ռադիոյն կներ, մենք հիմա խոսում ենք, այո, Արցախյան հնարամտության մասին, այո։ Հա, երևի այստեղ կարևորը ֆանտազիան է, ինչ որ մի կերպ դուրս գալ այդ իրավիճակից։ Ու վերցրենք Пищевой краситель կանաչ գույնի, դրել ենք, ասենց թթուի նման դրել ենք ջրում այդ պարիկը, ու գնում գալիս ենք, ասենց խառնում ենք, տեսնենք ինչ ա դառնում, ոչինչ չեր դառնում։ Ու այդ ամենը պետք է 24 ժամվա ընթացքում հասցնեիք, չէ՞։ Չէ, այդ արդեն ունեինք 1 ժամ, բարիկը գտնելուց հետո ունեին 1 ժամ, որ արդեն պիտի, հա, այդ ամեն ինչ պատրաստ լինի, որ հագնվես, նկարվես, մեյքափ անես, ամենադժվարը այնտեղ մեյքափնա, որովհետև ինքը նայում է հենց մեյքափի որակին։ Դո իպոսլե, չէ՞, մինչև եւ մեյքափից հետո։ Այո։ Ոնց հանում էինք այդ բարիկը ջրից, ինքը շատ կեղտոտ գույն էր։ Ընդհանրապես գույնը չէր բառնում։ Հա, ու ինտերնետում կարդացել ենք, ասում է 3 օր պետքա, որ Пищевой краситель-ով կարաս բարիկը գույնը ստանաս։ Հա, բառը ստացա գույնը։ Ես որ ասեմ, ու ինձ վերցրել են բարիկը, ինձ հետո կդատի։ Վա, ուրեմն պետք չէ որ։ Ինչպեսի կոնֆիդենցիալ ինֆորմացիա։ Ուրեմն չենք բացի փակագծեր։ Չէ, կբացեմ, ոչինչ, վերցրել ենք բան, ոնց են ասում, այն որ sense բալոնչիկով կրասկա է լինում, ու փորձում ենք շատ հեռվից ինչ որ մի կերպ փչել այդ բարիկի վրա, որ հանկարծ այդ մազերը իրար չկպնեն, այն մասը, որը երևում էր sense վիզուալ, հետևը իհարկե շատ տգեղ էր, լավաչ տեսնեմ, բայց ոչ մեկ չի տեսնում։ Իմ կարծիքով դուք ունեք հետևից էլ նկարներ։ Ունենք, բայց ոչ մեկին ցույց չենք տալու։ Այդ տարիներ հետո, որ երբ արդեն պետք լինի, կարող եք անել։ Կարող եք դասի գենդ։ Այո, ասելի այսպիսի դժվարությունների մեջով եք դուք անցել։ Ու շատ երևի այդ մի քանի պրյադի ինձ վերևից ուղարկել են, շատ սուչայնը գտել ենք այդ պրյադները, մի 3 հատ կար, սենց առաջի մասում դրել էինք, ու սենց փոփոխ կար գլխին։ Իսկ ինքը հենց նկատել է, որ դա այդպես է։ Այդպես էք ստացել այդ կերպարը։ Այո, որովհետև ես ամեն ինչը սթորիներում ներկայացում եմ, ամեն ինչ ակտուալ լինում, ես պահում էի, որ եթե մտնի էջը, տեսնի այդ ինչ դժվար աշխատանքը, որովհետև իր համար այդքան էլ դժվար չէր հագնել բարիկը ու նկարը։ Այնտեղ ամեն ինչ կա, այո, շատ հեշտ է։ Այսինքն սահմանափակ ռեսուրսներով փորձում եք ստանալ այն ամենը, ինչ միանշանակ հասանելի է արտաքին աշխարհում։ Ուրեմն 5 օր շարունակ դուք տարբեր կերպարներ ցույց տվեցիք, եւ վերջի վերջո Գոհարավետիսյանը ընտրեց, եթե չենք սխալվում, 10 հոգու, չէ՞, հաղթողների, 10 հաղթողի, եւ ո՞րն էր մրցանակը։ Մրցանակը իրա մոտ գնալնա, ինքը կանցկացնի, այո, 3 օրով պիտի անցկացնի վերապատրաստում, մեզ կտրամադրին բոքսեր, ինչին ես ամենաշատն եմ սպասում, որտեղ այնտեղ կլինի կոսմետիկա, ես գիտեմ իրա բոքսերը ինչ հզոր են լինում, շատ ուժեղ։ Եվ վերջի օրը ինքը գալա ուժինա պատրաստում ես համար, հաղթողների հետ ընտրիկ։ Հա, կլինեն ոչ միայն հաղթողները, նույնպես կլինեն իր ամենալավ
make-up artistները, այսպես ասած, թիմը առհասարակ կլինի, բայց կլինեն նաև այն մարդիկ, ովքեր շատ բարձր արդեն աուդիտորիա ունեն ու հենց իր մոտ են սովորել։ Այսինքն ինֆլուենսերներ կլինեն։ Այո, իրանք էլ նույնպես մասնակցել են, որ չստացվին այնց նորից իրանց հանդրում, ինքը առանձին հրավիրել է այդ վերջի ուժին, որ միասին լինենք։ Այսինքն շատ հետաքրքիր, հակեցված ծրագիր է սպասում ձեզ։ Մեյքափ վետերաններին եւ սկսնակներին, այսպես ասած, եւ նոր հաղթողներին անվանի, բայց հա հունվարի 23-ից։ Այո, այդ դեպ լավ շատ փորձի փոխանակում է եւ ոչ միայն փորձի փոխանակում, այլ նաեւ հենց այդ ընտրիքի ժամանակ ինձ թվում է կգնան տարբեր զրույցներ, թե ինչպես զարգացնել, ասենք, դե տարբեր երկրներից են չէ մասնակցել, թե ինչպես զարգացնել հենց այդ երկրները, մասնավորապես նաեւ Արցախ աշխարհում մեյքափը, ճիշտ մեյքափը, որ նախ եւ առաջ լինի ամեն ինչ գեղեցիկ, բայց որ ամենակարևորն է լինի էսթետիկ եւ վնաս չտա առողջության, որ ոչ պակաս կարևոր է։ Ես գիտեմ, որ որովհետեւ նյութերի կամ աշկ վնասել եւ այլն եւ այլն, այդ շատ կարևոր թեմա է։ Ցավոք սրտի ավետ այդ հենց այդ թեման այսօր պատուհաս է դարձել շատերի մոտ, քանի որ գնալով մեյքափ առնելուց, շպարվելուց հետո արդեն նկատում են մաշկի վատառացում, առողջական խնդիրներ, քանի որ ոչ բնական եւ ոչ որակյալ հումք են օգտագործում։ Ցավոք սրտի։ Այդ դեպքում հումքից խոսենք, դուք որտեղից եք ստանում հումքը։ Այո, պատվիրում որակյալ այդ հումքը կոսմետիկան։ Ինձ թվում է շատերի կիմանան կոսմոբոքսին, գիտեք, հենց իրա մոտ եմ պատվում, ինքը իմ ընկերուհին է, ճիշտն ասեմ։ Ես էլ արդեն իմացա կոսմոբոքսի մասին։ Բայց ինձ համար շատ կարևոր է այն, որ ես իրան ասում եմ, էսա պետք, էսա պետք, ու չեմ մտածում, որ հանկարծ ինքը ոչ օրիգինալ տեսականի կտրամադրի ինձ։ Ինձ համար դա շատ կարևոր է, որովհետև առաջին հերթին սիրուն դիմարդարում ստանալու համար պետք է հենց օրիգինալ տեսականին, և իհարկե, որ հանկարծ իմ աղջիկներին ինչ որ վնաս չտամ, հանկարծ դեմքը չվատանա, չգիտեմ, չվատանա, շատ կարևոր է։ Իսկ խոսեցիք աղջիկներից, իսկ արդյոք եղել է ձեր պրակտիկայում այնպիսի դեպք, երբ պետք էր դիմահարդ առել առական սեռի ներկայացուցիչին, հասկանել այնպես չէ ինչպես աղջիկներին, բայց ոչ, մի անգամ եղել է։ Ես այդպես էլ գիտեի։ Սխալ գիտեր, մի անգամ եղել է։ Չէ, մի անգամ եղել է, որ պրոյեկտ էին կազմակերպում, պետք էր ոչ թե ես իմ ինչ դիմարդարում, այլ թեթև կադրի համար, բայց ճիշտ ասած չեմ արել։ Ինչ գիտեմ, ես համարում եմ, որ տղաները ոնց կան, նենց էլ սիրուն են, պետք չի իրեն։ Տեսնում ես, տեսարանի։ Ինա, այս ինչ մեծ քարեր դեպի մեր այգի։ Դա ոչ, դա շատ ճիշտ ասված խոսքեր եւ բարեր են, որովհետեւ դե դուք գիտեք, չէ՞, հայտնի ուժը գրեսիվ։ Այո, հայտնի անեկդոտ կա, որ հարցում են, չէ՞, աղջկան, ասում են, վա, դու շատ գեղեցիկ ես, ասում հա, ես մեյքափ եմ արել, ես ինչն եմ արել, ես մյուսն եմ արել, մանիկյուրը, ես մի ժամ ես ինչ եմ, իսկ դու ասում ես, իսկ ես պարզապես լոգանք եմ ընդունել։ Ուրեմն շատ շնորհակալ ենք նման բարձր գնահատման համար, որ գնահատում եք տղաների գեղեցկությունը, իհարկե, բայց հիմա դուք ինչպես ասացիք, պետք է մեկնեք Ռուսաստանի Դաշնություն։ Այո, հունվարի 23-ին։ Այո, հունվարի 23-ին։ Եթե հանկարծ հույս ունենանք, որ ամեն ինչ եւ վստահենք, բայց իհարկե այս ամեն ինչը, որ Արցախում լուծվի եւ այսպես ասած ընկնի իր տեղը, որոշակի ժամանակ է պետք։ Եթե հանկարծ այնպես ստացվի, որ դուք չկարողանաք մասնակցել, ինչպես եք դուք կարծում, փոխզիջման կամ իրավիճակի, տվյալ իրավիճակի, իրավիճակի հետ պայմանավորված առհասարակ ինչ որ այսպես ասած ձեզ կհասկանան արդյոք, որ դուք իրոք չեք կարող մեկնել, ինչ եք մտածում։ Ես մտածում եմ, որ չեն կարողանալու ինչ որ բան փոխել, որովհետև ես մենակ չեմ, 10 հոգի մարդ պիտի լինի այնտեղ դասերի համար, ու պարզա, որ իրանք էլ կգնեն եւ իրենց այդ հյուրանոցում ապրելը եւ գնալը եւ հասնելը,
Այդ պատճառով ինձ թվում է հետաձգել փոխել ժամը օրը չի ստացվելու։ Այսինքն ընթառաջում չի լինի այս դեպքում։ Ինձ թվում է, կլինի մասնակի ընթառաջում։ Ուղղակի պետք է կազմակերպիչներին դիմել եւ այո, մենք էլ դիմում ենք Գոհար Ավետիսյանին, եթե իհարկե Գոհար Ավետիսյանը մեզ դիտում է եւ գոնե մի անգամ այո կդիտի, հարգելի Գոհար Ավետիսյան, եթե այնպես ստացվի, որ Ինան չկարողանա, մեկնել Ռուսաստանի Դաշնություն, գոնե խնդրում ենք մասնակի այսպես ասած կոմպենսացիա, այո, քանի որ մոտենալ իրավիճակին եւ ցույց տալ այս տաղանդին, որպեսզի կարողանա ինքը իրեն ներկայացնի աշխարհին ձեր միջոցով, քանի որ մե անհամբեր սպասում ենք, բայց ինձ թվում է ամեն ինչ լավ է լինելու, ամեն ինչ, այո, լավ է լինելու եւ դուք բարով խերով կմեկնեք Ռուսաստանի Դաշնություն, կստանաք փորձ, փորձի փոխանակում եւ կգաք եւ կշարունակեք ձեր գործը։ Մենք անհամբեր հետեւելու ենք դրան եւ հետեւելու ենք, տեսնենք թե ինչպես են զարգանում իրավիճակը, ինչպես է զարգանում եւ եթե Պարքաստո ստացվի, որպեսզի գնաք հունվարի 23-ին, ապա մենք հետևենք, թե ինչպիսի կերպարներ եք արդեն ներկայացնում։ Ասեմ, որ տղաներին էլ արդեն հետաքրքիր, թե ինչ կերպարներ, ինչ նոր ավելի հետաքրքիր։ Հաճելի մեծ բան ստացար, պարք ստացար։ Երևում է, չէ՞ ինձ որ։ Դրամատրություն տալ բարձր։ Իդեպ ապագայից խոսենք, Ինա, դա ձեր ընտրած գործը, այս մեյքափը դուք իհարկե դա ձեր հոբին էլ է։ Ասենք դուք սպառում եք նրանով, ինչ սիրում եք, այո։ Ինչպես եք դուք տեսնում ձեր ապագան, թե պրոֆեսիոնալ տեսակետից եւ առհասարակ որտեղ եք դուք տեսնում ձեր ապագան հենց այս գործում։ Ապագան մեկա տեսնում եմ մեյքափի մեջ, իսկ մայը շարունակելու եմ այդ գործը եւ ավելի եմ ծավալելու այդ ամեն ինչը։ Հետագայում կգնա արդեն ուսուցանելը, որը սկսում է արդեն, ես իմ շատ կցանկանայի դպրոց բացի տղությամբ Արցախում, չէ՞։ Միանշանակ Արցախում, դու աստված ամեն ինչ լավ լինի, ես չեմ ուզում Արցախից գնամ, այստեղ իմ տունը տեղը ես շատ եմ սիրում։ Իրականում ասենք, Արցախից պետք չէ գնալ, Արցախից պետք չէ հեռանալ, պետք է գալ Արցախ, պետք է զարգացնել Արցախը ներքուստ, ով ինչ տաղանդ ունի։ Այո, երկիրը կարիք ունի իր սերնդի, իր զավակների տաղանդին, որպեսզի հենց մեր հայրենակիցները զարգացնեն այս մի բուրը մնացած հողը եւ այս մի բուր մնացած հողը դառնա աշխարհի կենտրոն։ Այո, Անի, մենք այստեղ ենք, լինի դա երաշտական ասպարեզում, լինի դա լեզվաբանական տեսանկյունից, թե լինի դա մեյքափ, այսպես ասած, մասնագիտությամբ ճյուղից, այո, արվեստի հենց այդ ճյուղից, մենք այստեղ ենք, մենք գտնում ենք Արցախ աշխարհում, սիրելի ռադիոընկերներ։ Եվ միանշանակ մենք զարգացնում ենք Արցախը, կանգուն ենք պահում մեր հայրենի հողը։ Եվ միասնական, ամենց կարևոր միասնականությամբ փորձում ենք հաղթահարել բոլոր այն դժվարությունները, որոնք կյանքի բերումով, ճակատագրի բերումով, որոնց պետք է մենք առերեսվենք։ Եվ առհասարակ մենք ուրախանում ենք այնպիսի մասնագետներով, ինչպիսին է օրինակ մեր այսօրվա հյուրը, Ինա Աբրահամյանը։ Դե ինչ, բարեկամներ, Ինա, շատ շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար, որվա դրական սկիզբը մեկնարկվեց իմ կարծիքով։ Ձեզ մաղթում ենք ամեն այն բարին, նորանոր հաջողություններ պրոֆեսիոնալ ասպարեզում եւ տա աստված, որպեսզի ձերը իրականանան եւ մեյքափ դպրոց բացվի Արցախում, բայց հունվարի 23-ին մաղթում ենք, որպեսզի դուք գտնվեք Ռուսաստանի Դաշնություն եւ պրոֆեսիոնալ մասնագիտացումը ձեր մի, այսպես ասած, մի աստիճան էլ բարձրանա եւ հասնենք ձեր նպատակներին։ Շնորհակալ եմ շատ։ Սիրելի ռադիոընկերներ, մենք հիշեցնենք, որ այսօրվա մեր հյուրն էր մեյքափ արտիստ, ինչպես Instagram-յան էջում է նշված, Illuminate by Ina Abrahamyan-ը։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Մերսի շատ։